Պատկերացնում եք հայկական կինոյի վիճակը ինչքան վատ է, որ համբույրի տեսարանը էկրանով գնահատում են, որ կա էլի։ Բարի երեկո, ձեռքիս ատիբուտից հասկացաք, որ ես ատիբուտի սիրում եմ, եւ նաեւ հասկացաք երևի, որ ֆիլմ եմ նայելու։ Այսօր նայելու եմ կինոդարանի նոր պրոյեկտի Ռաունդի առաջի երկու սերիաները։ Գնաց։ Գույներն շատ սիրում եմ։ Այ Հայկո Մկոյի հովը։ Այ գիտե որ սաունդթրեքը Միշոնը։ Շատ լավն է։ Իմ շատ սիրելի Դավիթ Հակոբյան։ Գժվում եմ այս մարդու համար։ Այս սիլուետային, ամբողջ տեսարանը համարյա սիլուետային էր, վիճակը շատ հետաքրքիր էր։ Սոր Ջանիբեկյան որպես քահանա, այդ լրիվ մի հատ ուրիշ պատմություն է։ Այ ոնց որ ես Սոր Ջանիբեկյան։ Այսինքն կինոյի վատ տղեն է, ենթադրում եմ։ Գիտեք ի՞նչն է հավես, դու գիտես որ սերիալ է, բայց ոնց որ գեղֆիլմ նայես։ Զգացիք լույսերի խաղը, ինչ լավն էր։ Մի հատ էլ շատ լավն է։ Երկրորդ սերիան սկսվեց համբույրով։ Պատկերացնում եք հայկական կինոյի վիճակը ինչքան վատ է, որ համբույրի տեսարանը էկրանով գնահատում են, որ կա էլի։ Ի դեպ մեր կինոյի մեջ էլ կա։ Էսի սփոյլ չէր, չէ՞։ Չէ, էսի գրքում կար, սփոյլ չէր։ Այն հայկական սերիալների պես ոնց գլուխը չեն բերում կամերայի դեմ ու սենց դեմքը քսում աղջկա մազերին։ Ավելի լավ է չանեք, քան տենց անեք։ Մի անգամ էլ նշեմ գույները, շատ-շատ է դուրս գալիս։ Էչիլային, բայց շատ է սազում էս լուրջ դերը։ Սոսի պրիչոսկան շատ լավն է։ Վերջ, շատ հետաքրքիր է ու շատ սիրում։ Նոր սերիաները ամեն չորեքշաբթի են դուրս գալի։ Որ կտամ նայեք ու տեսնեք, որ իրոք կինոդարանը զարկ է տալիս մեր հայկական կինոարտադրությանը։ Հեսա գնամ մի քիչ ավելացնեմ, մի հատ ուրիշ կինո նայեմ։